Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այսօր ես ձեզ համար նախապատրաստել եմ թեմատիկ զրույց, որը վերնագրել եմ Գրանադայի գառանդատը։ Այն ամբողջությամբ վերաբերվում է այս տարի հոկտեմբերի 5-ին Իսպանիայի Գրանադա քաղաքում Նիկոլ Փաշինյանի այցելությանը, այդ այցելության ընթացքում տեղի ունեցած հանդիպումներին և ձեռք բերված պայմանավորվածություններին, հայտարարություններին։ Կփորձեմ կոնկրետ փաստերի վերլուծությամբ ներկայացնել այս գործընթացի հնարավոր ողջ մանրամասները։ Այս պահին մեր ուղիղ եթերը հեռարձակվում է Facebook-յան իմ անձնական հաշվից և մեզ ուղիղ եթերով զուգահեռ միացել է նաև 168.am լրատվական կայքի YouTube-յան ալիքը, իսկ հետագա օրերին այս տեսանյութերը հասանելի կլինեն նաև հայելի.am, ասեկոս.am լրատվական կայքերի YouTube-յան ալիքներում։ Իհարկե այս տեսանյութերը բաց են վերահրապարակման համար և ցանկացած լրատվամիջոց իր համար նախընտրելի ցանկացած պահի կարող է այն կամ վերահեռարձակել կամ տեսանյութը տեղադրել իր YouTube-յան հաշիվների վրա, այսինքն որևէ սահմանափակում այդ իմաստով գոյություն չունի։ Եվ այսպես Գրանադայում տեղի ունեցած հանդիպումները, ստորագրված հայտարարությունները, դրանց բովանդակությունը և հնարավոր բոլոր վտանգները։ Այն ինչ որ տեղի է ունեցել Գրանադայում, պաշտոնապես ձևակերպված է և կոչվում է Եվրոպական քաղաքական համայնքի երրորդ գագաթնաժողով։ Նախորդը, երկրորդ գագաթնաժողովը, որին նույնպես մասնակցել էր Նիկոլ Փաշինյանը, ինչպես նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, տեղի էր ունեցել անցյալ տարի 2022 թվականի հոկտեմբերի 6-ին։ Եվ այդ ժամանակ առաջին անգամ տեղի էր ունեցել Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ, ինչպես նաև քառակողմ հանդիպում Իլհամ Ալիևի, Ֆրանսիայի նախագահ Շարլ Միշելի և Եվրոպական միության խորհրդի նախագահ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի և Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի մասնակցությամբ, որի ընթացքում ստորագրվել էր այն չարաբաստիկ փաստաթուղթը, որով փաստացի պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի ղեկավարը իդեմս Նիկոլ Փաշինյանի Արցախը ճանաչեց Ադրբեջանի կազմում և պարզվում է ոչ միայն։ Հիմա մի փոքր նախապատմություն, այսինքն ինչ է տեղի ունեցել Գրանադայի հանդիպումից առաջ։ Գրանադայի հանդիպումից առաջ պատերազմը դադարեցրած ռուսական կողմին շրջանցելով, որովհետև պատերազմից հետո 2021 թվականի հունվարի 11-ին և նոյեմբերի 26-ին Նիկոլ Փաշինյանը Իլհամ Ալիևի հետ հանդիպել է միայն ռուսական հովանու ներքո, Մոսկվայում և Սոչիում, և ամեն հանդիպումից հետո կնքվել է ստորագրվել է նոր հայտարարություն։ Եվ ահա դադարեցնելով նոյեմբերի 26-ից հետո Ռուսաստանի մասնակցությամբ դիվանագիտական հանդիպումները 2021 թվականի դեկտեմբերի 14-ից սկսվել են Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի հանդիպումները բացառապես Բրյուսելում, բացառապես Եվրոպական միության խորհրդի նախագահ Շարլ Միշելի մասնակցությամբ։ Այդ հանդիպումները զուգադիպել են, թե մտածված են եղել, այնուհետև շարունակվել են հենց այն պահին, երբ 2022 թվականի փետրվարից Ռուսաստանը սկսել է իրականացնել հատուկ ռազմական գործողություն Ուկրաինայի տարածքում, որով սրվել են Ռուսաստանի հարաբերությունները թե Եվրամիության և դրա անդամ պետությունների, թե Միացյալ Նահանգների հետ։ Այսինքն հակադրվել են այդ մեր պատերազմը կանգնացրած հիմնական կողմի և արդեն փաստացի բանակցություններ իրականացնող կողմի միջև։ Եվ հետաքրքիր է մի բան, որ Եվրոպական միությունը որևէ միջազգային մանդատ չունի ոչ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման և ոչ էլ Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման իմաստով։ Ոչ Հայաստանը և ոչ էլ Ադրբեջանը չեն հանդիսանում Եվրոպական միության անդամ, այսինքն
այդ կազմակերպությունը որևէ պարտավորություններ չունի Հայաստանի եւ Ադրբեջանի նկատմամբ, իսկ Հայաստանն ու Ադրբեջանը որևէ պարտավորություններ չունեն Եվրոպական միության նկատմամբ։ Հետևաբար այդ հովանու ներքո անցկացվող բանակցությունները որևէ պարտավորություններ չեն կարող առաջացնել իրավական իմաստով որևէ երկրի համար։ Եվրոպայում անվտանգության եւ եվրոպական երկրների միջև համագործակցության հարաբերությունները կարգավորող կազմակերպությունը դա ունի հենց այդպիսի անվանում Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպություն ԵԱՀԿ-ն, որին անդամակցում է եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը, եւ այդ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափն էր, ներառյալ Ֆրանսիան, Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը, որոնք միջազգային մանդատ էին ստացել Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման համար։ Հիմա ստացվում է, որ պատերազմից հետո, չնայած պատերազմից առաջ նույնպես Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը հետևողականորեն տապալել են ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափը, որից մշտապես իր դժգոհությունն է հայտնել միայն ու միայն Ադրբեջանը, եւ որի դիրքորոշումները միշտ համընկել են հայկական կողմի դիրքորոշումների հետ, թողնելով ԵԱՀԿ Մինսկի համանախագահության ձևաչափը, որը կրկնում եմ կոչված է լուծելու Լեռնային Ղարաբաղի խնդիրը, թողնելով մի կողմ, նրանք անցել են Եվրոպական միության հովանու ներքո հարաբերությունների կարգավորմանը, որը ոչ մի առնչություն չունի Լեռնային Ղարաբաղի հետ։ Այսինքն հայ-ադրբեջանական բանակցությունները ԵԱՀԿ-ից Եվրամիություն տեղափոխելու գլխավոր նպատակը եղել է Լեռնային Ղարաբաղի բաղադրիչը այդ բանակցություններից հեռացնելը։ Նիկոլ Փաշինյանը մի անմիտ բացատրություն ունի, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը տապալվել է այն պատճառով, որ այդ համանախագահող երկրները, մասնավորապես Ռուսաստանը, Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան, չեն կարողանում իրար հետ մեկ հայտարարի գալ, չեն կարողանում միասին աշխատել պայմանավորված Ուկրաինայում հատուկ ռազմական գործողության եւ դրանով պայմանավորված հարաբերությունների վատացման հանգամանքով։ Այս բացատրությունը առավել քան անմիտ է, որովհետեւ այդ երեք պետությունները հանդիսանում են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ երկրներ եւ շարունակում են աշխատել, չնայած իրենց միջև ունեցած հակասություններին, շարունակում են աշխատել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, որին այս ընթացքում երկու անգամ պաշտոնապես դիմել է Հայաստանը։ Այսինքն, եթե Հայաստանը պաշտոնապես դիմում է ՄԱԿ-ին, հրավիրում է անվտանգության խորհրդի նիստ, որտեղ պետք է քննարկվեն հայ-ադրբեջանական հարաբերությունների, մասնավորապես մի անգամ դիմել են Ադրբեջանի ռազմական ներխուժման ժամանակ, մի անգամ դիմել են Լեռնային Ղարաբաղում առաջացած հումանիտար խնդիրների ժամանակ եւ այլն, հարց առաջանում, բայց եթե Ռուսաստանը, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի մյուս երկրները չի կարողանում համագործակցել, դիվանագիտական հարցեր քննարկել, ապա ինչու է դա կարողանում անել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում եւ չի կարող իրականացնել ԵԱՀԿ Մինսկի համանախագահության շրջանակներում։ Պարզապես չկա հայկական կողմի ցանկությունը եւ կա ադրբեջանական կողմի պահանջը, որպեսզի տապալվի համանախագահության ձևաչափը, որովհետև միայն համանախագահության ձևաչափն է, որ կոչված է եւ իրավասու է լուծել ոչ միայն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների, այլև առաջին հերթին Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման գործընթացը։ Եվ ահա 2000 այդ բանակցությունների ընթացքում Բրյուսելում տեղի ունեցող 2022 թվականի 2023 թվականի այս տարվա մայիսի 23-ին կնքվել է սահմանային հանձնաժողովներ ստեղծելու մասին որոշում է կայացվել եւ Բրյուսելում եւ Բաքվում եւ Երևանում, բայց մինչ օրս այդ հանձնաժողովները որևէ ֆունկցիոնալ լուծման չեն եկել։ Այս ժամանակահատվածում տեղի է ունեցել Բերձորի, Աղավնոյի եւ Սուսի հայաթափում եւ Լաչինի Միչանսկի հանձնումը Ադրբեջանին։ Այսինքն ինչ սկսել են բանակցությունները Բրյուսելյան հովանու ներքո, հայկական կողմից տեղի են ունեցել միայն ու միայն զիջումներ։ Մի կողմ են թողել նոյեմբերի 9-ի ուրեմն հայտարարությունը, որտեղ հայկական կողմը կատարել էր իր բոլոր պարտավորությունները, իսկ Ադրբեջանը ոչ մի պարտավորություն չէր կատարել։ Սրանք անցնում են մի բանակցային գործընթացի, որտեղ տեղի են ունենում միայն ու միայն
բնակավայրերը Լաչինի Միչանսկից ստիպում են ռուսական զորամիավորմանը տեղափոխվել Լաչինի Միչանսկի փոխարեն մեկ այլ ճանապարհ, ադրբեջանական վերահսկողության տակ թողնելով ոչ միայն այդ 3 հայկական բնակավայրերը, այլ Լաչինի Միչանսկով անցնող Հայաստան-Արցախի հետ կապող գազատարը, էլեկտրամատակարարման գծերը, ուրեմն կապի մալուխները եւ այլն հնարավորություն տալով Ադրբեջանին Արցախահայությանը պահել տոտալ շրջափակման մեջ։ Այս ընթացքում նաև ուրեմն տեղի ունեցել ադրբեջանական ներխուժումները Հայաստանի տարածքում, որոնք մնացել են առանց որևէ գնահատականի եւ առանց որևէ իրավական հետևանքների։ Եվրամիությունը կամ դրա անդամ երկրները ոչ միայն պատժամիջոցներ չեն կիրառել Ադրբեջանի նկատմամբ 2021 թվականի մայիսի 12-ին, մայիսի 14-ին, նոյեմբերի 26-ին, 2022 թվականի սեպտեմբերի 13-ին, 14-ին Հայաստանի տարածք ներխուժելու վերաբերյալ, այլև Ադրբեջանի հետ կնքել են նոր գազային համաձայնագրեր, Ադրբեջանին հատկացրել են մոտարապես $2 միլիարդ ֆինանսական աջակցություն տնտեսության դիվերսիֆիկացիայի համար, կնքել են այլ տրանսպորտային, էներգետիկ ենթակառուցվածքների վերաբերող համաձայնագրեր։ Հատկանշական է, որ անցյալ տարվա օգոստոսի 31-ին Բրյուսելում Իլհամ Ալիև, Նիկոլ Փաշինյան եւ Շարլ Միշել հանդիպումից մի քանի օր հետո սեպտեմբերի 13-ին եւ 14-ին տեղի ունեցել ադրբեջանական լայնամասշտաբ հարձակում Հայաստանի վրա, չունենալով որևէ կոնֆլիկտային իրավիճակ։ Այսինքն չունենալով որևէ վիճահարույց հարց, որևէ քննարկման ենթակա հարց, որոնք չեն ունեցել որևէ դիվանագիտական լուծումներ, Ադրբեջանը պարզապես իր ռազմական դիրքերը ամրապնդելու, Հայաստանի ճանապարհների նկատմամբ գերիշխող դիրք հաստատելու, ինչպես նաև բնակչությանը սարսափի մեջ պահելու նպատակով լայնամասշտաբ հարձակման է անցել Գեղարքունիքի, Վայոց ձորի եւ Սյունիքի մարզերի ուղղությամբ, հրետակոծելով եւ ռմբակոծելով բազմաթիվ բնակավայրեր, այդ թվում զբոսաշրջային կենտրոն հանդիսացող Ջերմուկ քաղաքը։ Հայաստանը այդ ժամանակ դիմել է եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, եւ Ռուսաստանին, եւ ՀԱՊԿ-ին, եւ ինքն է խափանել նրանց կողմից Հայաստանին տրամադրվող օգնությունը։ Եվ ահա այս ռազմական սպառնալիքի տակ, այսինքն սեպտեմբերյան հարձակման հետևանքներից հետո, ծնկի բերելով հերթական անգամ Նիկոլ Փաշինյանին, Իլհամ Ալիևը ստիպում է նրան հոկտեմբերի 6-ին ստորագրել Պրահայի հայտնի հայտարարությունը։ Այդ հայտարարության վտանգը կայացավ դրանում, դա իր բնույթով, իր բովանդակությամբ շատ ավելի վտանգավոր էր, քան անգամ նոյեմբերի 9-ի հայտարարությունը, որովհետև նոյեմբերի 9-ի հայտարարությունը ընդամենը փաստաթուղթ էր ռազմական գործողությունները դադարեցնելու մասին։ Նոյեմբերի 9-ով դեռևս պահպանված էր Արցախը, դեռևս խոսվում էր Լեռնային Ղարաբաղի մասին, հստակ կապը գոյություն ուներ Լաչինի Միչանսկով Արցախի եւ Հայաստանի միջև։ Իսկ ահա հոկտեմբերի 6-ին որպես փաստարկ Լեռնային Ղարաբաղի խնդրի խոսքը վերաբերում է Ալմատայի հռչակագրին։ Ալմատայի հռչակագիրը դա ընդհանուր անկախ պետությունների համագործակցության կազմակերպ ԱՊՀ ստեղծելու մասին հայտարարություն էր։ Այդ հռչակագիրը Հայաստանի Գերագույն խորհուրդը վավերացրել է վերապահումներով եւ այդ սահմանային խնդիրներին։ Սա մեկ։ Երկրորդը, Ալմատայի հռչակագիրը ընդունվել է ավելի ուշ, քան Արցախը հռչակվել է որպես անկախ պետություն։ Եվ երրորդը, Ալմատայի հռչակագիրը Ադրբեջանի Գերագույն խորհուրդը առհասարակ չի վավերացրել։ Ադրբեջանը կապի խափանումներ ալինում։ Ադրբեջանը հետագայում ԱՊՀ անդամ է դարձել ոչ թե Ալմատայի հռչակագիրը վավերացնելու, այլ ԱՊՀ կանոնադրությունը վավերացնելու միջոցով։ Ավելին, իրավական հիմքերը Ալմատայի հռչակագիրը այս խնդրի կարգավորման հետ կապելը բացարձակ անիմաստ է նաև այն իմաստով, որ Ադրբեջանի Հանրապետությունը ներկա հանրապետությունը չի ընդունել ադրբեջանական ԽՍՀ-ի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության իրավազորությունը, ավելին այն համարել է ապօրինի կազմավորում եւ ինքը իրեն իրավահաջորդ է հռչակել 1918-ից 20 թվականների Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության, որի կազմում չի եղել ոչ Արցախը,
ոչ Նախիջևանը, ավելին Ազգերի լիգան չի ընդունել Ադրբեջանին այդ կազմակերպության կազմում սահմանային անորոշությունների պատճառով։ Հայաստանի Հանրապետությունը, մեր ներկա հանրապետությունը, իր անկախությունը հռչակել է 1990 թվականի օգոստոսի 23-ի անկախության հռչակագրով, չընդունելով 18-ից 20 թվականների իրավահաջորդը լինելու փաստը եւ չընդունելով հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության իրավահաջորդը լինելու փաստը։ Այսինքն Հայաստանի առաջին համատեղ որոշումը, ընդ որում առաջին գումարման գերագույն խորհուրդը, որ կայացրել այդ որոշումը, կազմված է եղել падգամավորներից, որոնք ընտրված են եղել եւ Հայաստանի տարածքից, եւ Արցախից, այդ թվում եւ Շահումյանի շրջանից։ Մենք կապի խափանում ունեցանք, ես ներողություն եմ խնդրում, հիմա վերականգնվել է եւ շարունակում ենք։ Այսինքն, վերադառնում ենք մեր անկախության հռչակագրին։ Անկախության հռչակագրով անկախ պետություն ճանաչված Հայաստանի Հանրապետությունը ընդունվել է աշխարհի բոլոր պետությունների եւ միջազգային կազմակերպությունների կողմից։ Հետևաբար Ալմաթայի հռչակագիրը երբեք չի կարող հիմք հանդիսանալ Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծման համար, այսինքն Նիկոլ Փաշինյանը բացարձակ ապօրինի կերպով է Արցախը հանձնել թշնամուն եւ պարզում է ոչ միայն Արցախը, այսինքն նրա հայտարարությունները այլևս վերաբերում են ոչ միայն Արցախին, այլև Հայաստանի առանձին տարածքներին, ինչի մասին մենք հիմա կխոսենք։ Ուրեմն հոկտեմբերի 6-ին Պրահայի հայտարարություն ընդունելու հաջորդ օրը Նիկոլ Փաշինյանը եւ Իլհամ Ալիևը մեկնում են Սոչի եւ այնտեղ հանդիպում են Ռուսաստանի նախագահի հետ, նրա ներկայությամբ վերահաստատում են իրենց ձեռքբերված պայմանավորվածությունները եւ այդ հանդիպման ընթացքում անգամ Ռուսաստանի նախագահը ձեռնպահ է մնում խոսել Լեռնային Ղարաբաղի խնդրի, այդ կոնֆլիկտի առկայության մասին, հղում անելով Ալիևին եւ Փաշինյանին եւ այդ օրվանից սկսած ռուսական կողմը մշտապես ասում է, որ մենք այլևս ոչինչ չենք կարող անել, որովհետեւ Հայաստանը ինքն է ճանաչում Արցախ-Ադրբեջանի կազմում։ Իսկ այդ ժամանակահատվածում ես ուզում եմ հիշեցնել, որ Ռուսաստանի արտգործնախարարությունը պաշտոնապես առաջարկ էր ներկայացրել կողմերին, որ կնքվի հայ-ադրբեջանական հաշտության համաձայնագիր Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը թողնելով հետագա սերունդների կարգավորմանը, որը հիմք կհանդիսանար, որպեսզի ոչ միայն մինչև 2025 թվականը, այլ դրանից հետո Արցախում շարունակեին իրենց առաքելություն իրականացնել ռուս խաղաղապահները։ Բայց Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը շրջանցեցին ռուսական այդ առաջարկները եւ միասին համաձայնության եկան Արցախը թշնամուն հանձնելու հարցում։ Եվ միայն այդ հոկտեմբերի 6-ի պայմանավորվածություններից հետո եղավ, որ նույն տարվա դեկտեմբերի 12-ին ադրբեջանցի բնապահպան կոչված կենդանատեսակները Շուշիի մատույցներում փակեցին Արցախ-Հայաստանին կապող ճանապարհը։ Դրանից հետո Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները հիմք ընդունելով ադրբեջանական կողմի պահանջներով արդեն 2023 թվականին այս տարվա ապրիլի 23-ից ադրբեջանցիները դրեցին պաշտոնական հսկիչ անցակետ Հակարի կամուրջի մոտ եւ սկսեցին վերահսկողություն իրականացնել Արցախի ճանապարհի նկատմամբ եւ հանգեցնելով Արցախի վերջնական հայաթափմանը։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը այլևս Գրանադա մեկնեց այն պահին, երբ այլևս Արցախում չէր ապրում ոչ մի հայ։ Փաստացի նա այդտեղ մնացել են մինչև մի քանի տասնյակ հայեր, բայց ողջ Արցախը փաստացի հայաթափվեց։ Եվ ահա նա գնում էր Գրանադա իր հավաստիացումներով ազգային ժողովում ունեցած ելույթով վերջնական համաձայնագիր ստորագրելու, բայց պարզվեց, որ Իլհամ Ալիևը, որը մինչ այդ հաստատել էր իր մասնակցությունը Գրանադայում, այցից ընդամենը 1 օր առաջ հայտարարեց, որ ինքը չի գնում Գրանադա, պատճառաբանելով, որ այդ հանդիպանը պետք է մասնակցի Ֆրանսիայի նախագահը։ Կարծում ենք, որ այդ պարզաբանումը, այդ պատճառաբանությունը ուղղակի մտածածին է, որովհետև տեղում կարող էին պայմանավորվել առանձին եռակողմ ձևաչափով հանդիպման համար, եթե չէր հաստատվում այդ ձևաչափով հանդիպում, եւ բացի դրանից, ինչպես ստորագրվել էր հոկտեմբերի 6-ի Պրահայի հայտնի հայտարարությունը, որով փաստացի ինքը տիրացել էր եւ հավակնություններ էր ձևավորել Հայաստանի տարածքի նկատմամբ։ Պարզապես Ալիևը այս պատասխանատու ժամանակաշրջանում
չի ցանկացել իր ձեռքերը կապել, կաշկանդել նոր հայտարարություններով, իր ստորագրությունը դնել որևէ նոր փաստաթղթի տակ, որպեսզի կարողանա ավելի ազատ եւ ավելի հանգիստ գործել իր հետագա նվաճողական ծրագրերում։ Իդեպ ասեմ ձեզ, որ Գրանադայի հանդիպմանը այս տարի չի մեկնել նաեւ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, որին այս հանդիպմանը մասնակցելու պահանջ էր ներկայացրել Իլհամ Ալիևը։ Հիմա հասնում ենք Գրանադա։ Մինչև քառակողմ հանդիպումը, որ տեղի է ունեցել առանց Ալիևի Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ, ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ Նիկոլ Փաշինյանը Գրանադայում ունեցել է մի քանի հանդիպումներ, որոնք իրենց բնույթով ուղղակի պրովոկացիոն են, այսինքն չէին կարող ունենալ որևէ բովանդակություն, չէին կարող կապ ունենալ երկկողմ, քաղաքական, այլ հարաբերությունների զարգացման համար, բացի դրանից, որ ունենային նշանային նշանակություն, հատկապես հայ-ռուսական ներկա լարված հարաբերությունների պայմաններում։ Դրանցից են, իդեպ ասեմ, այդպիսի վարքագիծ Նիկոլ Փաշինյանը դրսևորել է նաև այս տարվա հունվարին, մեկնելով եւ մասնակցելով Մյունխենի անվտանգային համաժողովին, որի հիմնական թեման եվրոպական երկրների եւ հավաքական արևմուտքի հակառուսական տրամադրություններն ու ծրագրերն էին։ Եվ ՀԱՊԿ անդամ պետություններից միայն Հայաստանի ղեկավարն էր Նիկոլ Փաշինյանն էր, որ գնացել էր Մյունխեն եւ մասնակցում էր այդ անվտանգային համաժողովին եւ դահլիճում նստած ծափահարում էր Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու ելույթին։ ԱՊՀ անդամ պետություններից Մյունխենի անվտանգային համաժողովին մասնակցում էին միայն Հայաստանն ու Ադրբեջանը։ Եվ ահա գնալով Գրանադա Նիկոլ Փաշինյանը ցուցադրական հանդիպում է ունեցել Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ։ Այն դեպքում, երբ որ վերջերս նրա կնոջ Աննա Հակոբյանի Ուկրաինա կատարած այցը շատ բացասական վերաբերմունք էր ունեցել Ռուսաստանում եւ դա շատ հասկանալի էր։ Բայց ավելի զավեշտալի է եւ ավելի տարօրինակ եւ պրովոկացիոն Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Բելարուսի ընդդիմության կողմից նախագահի թեկնածու առաջադրված Սվետլանա Տիխանովսկայի հետ։ Պաստորեն Հայաստանը շարունակելով մնալ ՀԱՊԿ-ի անդամ, հանդիպում է ունենում ՀԱՊԿ նախագահող երկրի Բելարուսի նախագահի փաստացի թշնամու հետ, որը հիմա հետախուզման մեջ է գտնվում Բելարուսի իշխանությունների կողմից եւ բնակվում է եվրոպական երկրներում։ Ես ուզում եմ հասկանալ, եթե նույնիսկ Ուկրաինայի նախագահի հետ հանդիպումը դա այնուամենայնիվ հանդիպում էր պետության ղեկավարի հետ, ապա ինչ իմաստ եւ բովանդակություն կարող է ունենալ Բելարուսի վերջին նախագահական ընտրությունների մասնակցած ընդդիմության թեկնածուի հետ հանդիպումը Գրանադայում Նիկոլ Փաշինյանի կողմից։ Ուրիշ ոչ մի այլ բովանդակություն, քան արկածախնդրությունն է այդ հանդիպման մեջ հնարավոր չի գտնել։ Փաստորեն ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանին մնում է միայն ՀԱՊԿ անդամ պետություններից պատերազմ հայտարարի Միջինասիական հանրապետություններին, որովհետև արդեն հասցրել է փչացնել մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, արդեն պարզ է թե ինչ է սպասվում մեզ հայ-բելարուսական հարաբերություններում այս հանդիպումից հետո, մնում է որ պատերազմի գնանք Միջինասիայի, այդ թվում եւ Ղազախստանի հետ։ Գրանադայում Նիկոլ Փաշինյանը ունեցել է նաեւ մի շարք, այսպես կոչված ոտի վրա հանդիպումներ մի քանի պետությունների ղեկավարների հետ։ Մասնավորապես Հունաստանի վարչապետ, Սլովենիայի վարչապետ, Լյուքսեմբուրգի կառավարության ղեկավար, Իռլանդիայի վարչապետ, Նորվեգիայի վարչապետ եւ այլն։ Պարզ է, որ այդ հանդիպումները որևէ էական բովանդակություն չեն կարող ունենալ, դրանք արարողակարգային, լուսանկարչական, լուսանկարվելու համար կայացած հանդիպումներ են եւ մի շարք այլ հանդիպումներ, որոնք իրենց բնույթով ոչ մի բովանդակային նշանակություն չունեն։ Ընդ որում այդ հանդիպումները ոչ մեկը չի կազմակերպվել դիվանագիտական արարողակարգի պահանջներին համապատասխան։ Այսինքն միջանցքում ինչ որ մի բազմոցի նստած կամ ինչ որ մի սեղանի շուրջ սուրճ խմելուց տեղի ունեցած հանդիպումներ են, որոնք որևէ դիվանագիտական արարողակարգի պահանջները պահպանելով չեն կազմակերպվել։ Նիկոլ Փաշինյանը Գրանադա կատարած այցելության մի շատ ուշագրավ դրվագ է արարողակարգի խախտման իմաստով վերաբերվում է նրա դստեր ներկայության այդ հանդիպմանը։ Պարզվեց, որ կառավարությունը տեղեկություն տարածեց, որ այդ նույն օրը
Պետությունների ղեկավարների համար կազմակերպված պաշտոնական ընթրիքին Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է իր դստեր Մարիամ Փաշինյանի հետ։ Ես նայեցի կառավարության կայքում Նիկոլ Փաշինյանի գործուղման վերաբերող վարչապետի որոշումը եւ պարզվեց, որ Մարիամ Փաշինյանը պաշտոնապես ընդգրկված չէ կառավարական պատվիրակության կազմում։ Հետևաբար հարց առաջանում, որ կառավարական պատվիրակության կազմում չընդգրկված մարդը ինչպես է ստացել հնարավորություն նստելու կառավարական օդանավ, մեկնել կառավարական պատվիրակության հետ, ով է հոգացել նրա գործուղման հետ կապված ծախսերը եւ այլն, եւ ինչ կարգավիճակ ունի նա այդ հանդիպմանը։ Առհասարակ ասեմ ձեզ, որ անթույլատրելի է նույնիսկ նման հանդիպումներին, այսինքն աշխատանքային հանդիպումներին, կանանց կամ ամուսինների պետության ղեկավարների այցելությունը։ Սա ընդունված չի։ Չնայած այս հանդիպումը պաշտոնական հանդիպում չէր, այսինքն ոչ պաշտոնական գագաթաժողով է։ Այնուամենայնիվ իր բնույթով աշխատանքային էր։ Մինչ այդ Նիկոլ Փաշինյանի կին Աննա Հակոբյանը գրեթե նրա բոլոր այցելություններին է մասնակցել։ Սրանց ընտանիքում սպիսի մի բան կա, որ նաև իրենց երեխաներին նույնպես մասնակից են դարձնում այս պաշտոնական կամ աշխատանքային հանդիպումներին, ինչը պաշտոնական պետական արարողակարգի կոպտագույն խախտում է։ Առավել եւս ոչ թե կնոջ կամ ամուսնու, այլ երեխաների մասնակցությունը։ Նման բան ինձ հայտնի միակ դեպքը թերևս եղել է Բելարուսի նախկին նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի պարագայում, երբ որ նա իր որդուն տանում էր պաշտոնական հանդիպումների, դա էլ եղել է մի քանի դրվագով։ Իսկ սրանց դեպքում բազմաթիվ են այլևս դեպքերը, երբ որ նրանց երեխաները դառնում են պաշտոնական պատվիրակությունների եւ պաշտոնական միջոցառումների անդամ։ Թերևս միակ կենթանատեսակը նրանց ընտանիքում, որ պաշտոնական ոչ մի գործուղման այցելության չի մասնակցել, դա 2018 թվականի հեղափոխության ամենաակտիվ մասնակիցներից եւ կառավարական ամառանոցի բնակիչներից հանդիսացող Չալո անունով Լոռու մարզից թափառական շունն է, որը չնայած որ հեղափոխությունից հետո նրանց հետ միասին ապրում է կառավարական ամառանոցում, բայց ոչ մի պաշտոնական պատվիրակության կազմում դեռևս ընդգրկված չի եղել։ Հիմա վերադառնանք Գրանադայի պաշտոնական հանդիպումներին։ Պաշտոնապես Նիկոլ Փաշինյանը ունեցել է երկու հանդիպում։ Մեկը Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայնենի հետ, մյուսը Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի, Գերմանիայի դաշնային կանցլեր Օլաֆ Շոլցի եւ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի քառակողմ հանդիպումն է։ Որն էր այս հանդիպման ուշագրավ դրվագները։ Առաջին, ինչպես արդեն ասեցինք, որ Իլհամ Ալիևը այս հանդիպմանը չէր մասնակցում։ Հետևաբար հարց առաջանում, ինչպես կարող են հայ-ադրբեջանական հարաբերությունները քննարկվել առանց մեկ այլ կողմի Ադրբեջանի ներկայացի մասնակցությամբ։ Ստացվում է, որ Իլհամ Ալիևը իրեն այնքան վստահ է զգում, որ նա այլևս Նիկոլ Փաշինյանի առջև պարտավորություններ է դնում եւ ստանում է նրա ստորագրությունը փաստաթղթերի տակ այն դեպքում, երբ որ ինքը չի ստորագրում նույն այդ փաստաթղթերը։ Ալիևի չգնալը Գրանադա եւ չմասնակցել այդ ձևաչափով հանդիպմանը որոշակի իմաստով նաեւ դիվանագիտական ձեռքբերում է ադրբեջանա-ռուսական հարաբերություններում, հաշվի առնելով, որ Եվրոպական միությունը եւ այդ անդամ երկրները ճշտամական վերաբերմունք ունեն Ռուսաստանի նկատմամբ, Ալիևի չմասնակցելը այդ միջոցառմանը կարող է օգտագործվել Ռուսաստանի եւ Ադրբեջանի հետ փոխհարաբերություններով որպես Ադրբեջանի կողմից որոշակի հարգանքի նշան։ Չմոռանանք, որ Գալիկ Գառնանը, այստեղ ես ուզում եմ բերել մեջբերում քաղբանտարկյալ Արմեն Աշոտյանի Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկից հրապարակված հոկտեմբերի 6-ի մի ձևակերպումից, որտեղ նա արդարացիորեն նկատել էր, որ Եվրոպական միությունում Գալիկ Գառնանը տեղի ունենալու նոր ընտրություններ, եւ թե Միշելը, թե Բորելը, թե ֆոն դեր Լայենը փաստացի կաղացող բադիկներ են ճակերտներում, որոնք ավելի շատ հիմա կարիք ունեն թեկուզ ձևական հաջողություններ ցուցադրել իրենց անձնական կարիերայում 2024 թվականից հետո ապահովելու համար։ Այս դիտարկումը արել է քաղբանտարկյալ Արմեն Աշոտյանը։ Առանց Ալիևի նման հանդիպումը որևէ հիմնավորում չի կարող ունենալ, որը որ նորից եմ կրկնում, չէր կարող դժգոհել Ֆրանսիայից, որի աջակցությամբ նա ստացել է այդ հանդիպման, ուրեմն հոկտեմբերի 6-ի
հայտնի հաջողությունը։ Պարզ չի նաև, թե ինչ կապ ունի Եվրամիությունը այս խնդրի կարգավորման իմաստով։ Որևէ ձևով չի պարզաբանվում, չի հիմնավորվում, թե Եվրոպական միության անդամ 27 երկրներից հատկապես ինչու են միայն Ֆրանսիան եւ Գերմանիան հանձնառություն ստացել եւ միջնորդություն ցուցաբերում հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործում։ Այսինքն, եթե դա Եվրամիության դիրքորոշում էր, ապա պետք է Եվրամիության բոլոր երկրները դրան մասնակցեին։ Իսկ ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Հայաստանը 2017 թվականի նոյեմբերի 24-ին Եվրոպական միության հետ կնքել է խորը ընդլայնված եւ համապարփակ գործընկերության մասին համաձայնագիր, որը վավերացվել է եւ Հայաստանի խորհրդարանի կողմից, եւ Եվրոպական խորհրդարանի կողմից, եւ Եվրամիության անդամ բոլոր երկրների խորհրդարանների կողմից, եւ այդ փաստաթղթում հստակ անդրադարձ գոյություն ունի նաեւ Լեռնային Ղարաբաղի խնդրին, որի վերաբերյալ լուծման վերաբերյալ մոտեցումները պաշտոնապես հաստատված են Եվրամիության կողմից։ Այսինքն այս պահին Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի եւ Եվրամիության երկու պետությունների դիրքորոշումները փաստացի հակադրվում են արդեն իսկ վավերացված փաստաթղթի դրույթների հետ։ Բացի դրանից, եւ Հայաստանը, եւ Ադրբեջանը հանդիսանում են Եվրամիության արևելյան գործընկերության ծրագրի անդամ երկրներ եւ ամեն անգամ Եվրամիության արևելյան գործընկերության գագաթաժողովի շրջանակներում Եվրամիության անդամ երկրների ղեկավարները բոլորը միասին ընդունել են հայտարարությունների տեքստեր, որտեղ հստակ անդրադարձ գոյություն ունի Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորմանը, որի դրույթներից դուրս են ժամանակակից Եվրամիության այս Շարլ Միշելի եւ Եվրամիության երկու այս պետությունների ղեկավարների դիրքորոշումները։ Այսինքն այստեղ կա հստակ հակասություն Եվրամիության արդեն իսկ արձանագրված պաշտոնական դիրքորոշման եւ ներկայացվող մոտեցումների մեջ։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել նաեւ մի շատ այլ կարևոր ուշագրավ հանգամանք։ Այս տարի, եթե չեմ սխալվում, սեպտեմբերին, թե օգոստոսի թե սեպտեմբերին, Նիկոլ Փաշինյանը հարցազրույց տվեց Euronews հեռուստաընկերությանը, նմանատիպ հարցազրույց նույն լրագրողին տվել էր նաեւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Եվ Նիկոլ Փաշինյանը իր հարցազրույցում ըստ էության դժգոհություն հայտնեց Եվրամիության նախագահ Շարլ Միշելի Հովանու ներքո ընթացող հայ-ադրբեջանական հանդիպումներից եւ բանակցություններից, մասնավորապես նշելով, որ Շարլ Միշելի ներկայությամբ ձեռք բերված պայմանավորվածությունները Ադրբեջանի կողմից չեն հարգվում եւ չեն կատարվում։ Ավելին, Նիկոլ Փաշինյանը նշեց, որ հայկական կողմը պատրաստել է այսպես կոչված աուդիտ անունով մի փաստաթղթերի տրցակ, որտեղ արձանագրված են բոլոր այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք են բերվել Շարլ Միշելի մասնակցությամբ եւ այդպես էլ կյանքի չեն կոչվել։ Այսինքն դժգոհություն հայտնեց Շարլ Միշելից եւ նրա ներկայությամբ ձեռք բերված պայմանավորվածություններից։ Գրանադայում տեղ ունեցած հանդիպման վերաբերյալ շատ ուշագրավ դիտարկումներ են ներկայացրել Հայաստանի արտաքին գործերի նախկին նախարար Վարդան Օսկանյանը, որի մանրամասներին կարող եք ծանոթանալ նրա տեսանյութում, որը այսօր հրապարակվել է նաև մի շարք լրատվամիջոցների կողմից։ Հետաքրքիր դիտարկում է իրականացրել այս թեմայով դեռևս ավելի վաղ ժամանակ, մայիսին, քարտեզագիր Ռուբեն Գալիչյանը, նշելով այն թեզը, որը քիչ առաջ ես ներկայացրեցի, որ նույնիսկ ԽՍՀՄ օրենքների համաձայն այսպես կոչված անկլավներ Ադրբեջանին տալու ոչ մի փաստ գոյություն չունի։ Անկլավները ապօրինի են, նշել է Ռուբեն Գալիչյանը։ Հիմա դրանք անդրադառնանք։ Այժմ ես ուզում եմ ձեզ ներկայացնել մի կարևոր դիտարկումներ, վերլուծություններ Նիկոլ Փաշինյան, Էմանուել Մակրոն, Օլաֆ Շուլց եւ Շարլ Միշել հանդիպման արդյունքներում ընդունված համատեղ հայտարարության վերաբերյալ։ Ես հայտարարության ամբողջ տեքստը չեմ կարդա, բայց կկարդամ դրա մի քանի դրույթներ, որոնք մեր կարծիքով ունեն չափազանց կարևոր նշանակություն եւ շատ վիճելի են։ Օրինակ, ասում եմ, Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը եւ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շուլցն ընդգծել են իրենց անսասան աջակցությունը Հայաստանի անկախությանը, ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը եւ սահմանների անձեռնմխելությանը։ Հարց առաջանում,
Իսկ ինչու միայն Հայաստանի։ Այսինքն կա արդյոք աշխարհում որևէ մեկ այլ երկիր, որոնց կապակցությամբ այս երեք հարգարժան պաշտոնյաները ունեն այլ վերաբերմունք, քան որ այն նրանք պետք է ունենան իրենց անկախությունը, ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անձեռնմխելիությունը։ Ակնհայտ է, որ չկա։ Այդ դեպքում հարց առաջանում. իսկ ինչու են հատկապես նշում, որ նրանք կարևորում են Հայաստանի անկախությունը եւ ինքնիշխանությունը։ Ակնհայտ է մի պարզ պատճառով, որովհետեւ վտանգված է Հայաստանի տարածքային ամբողջականություն, ինքնիշխանությունը։ Այսպիսի ձևակերպումներ Հայաստանի պարագայում անկախության հռչակումից մինչ օրս երբևէ ոչ մեկը, ոչ մի պաշտոնյա, ոչ մի միջազգային կազմակերպություն չի հնչեցրել։ Ավելին, մարդիկ միայն խոսել են Ադրբեջանի տարածքային ամբողջականության, դրա վերականգնման անհրաժեշտության մասին։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման օրոք Հայաստանի համար ներկայացված վտանգները հասել են այն սարսափելի աստիճանին, որ աշխարհի բոլոր երկրներից առանձնացվում է միայն Հայաստանը, որի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը փաստացի դարձել է վիճարկման առարկա եւ դրա պաշտպանելու վերաբերյալ հայտարարությունը հայկական կողմը համարում է իր համար ձեռքբերում։ Սա ուղղակի մեր վտանգները մեր աչքի առջև դնելու շատ ցցուն օրինակ է։ Շարունակում եմ։ Նրանք նաև իրենց աջակցությունն են հայտնել Հայաստան-ԵՄ հարաբերությունների ամրապնդմանը բոլոր հարթություններում, ելնելով Հայաստանի Հանրապետության կարիքներից։ Նրանք համաձայնել են Հայաստանին հավելյալ մարդասիրական օգնություն տրամադրել, քանի որ նա բախվում է Ղարաբաղի հայերի վերջին զանգվածային տեղահանման հետևանքներին։ Հիմա ուշադրություն։ Թե Հայաստանի Հանրապետությունը եւ թե Ադրբեջանի Հանրապետությունը նույն օրը միաժամանակ 2001 թվականին անդամակցել են Եվրոպայի խորհրդին։ Եվրոպայի խորհուրդը մի կազմակերպություն է, որի առանցքային հենասյուներն են հանդիսանում մարդու իրավունքների պաշտպանությունը, իրական ժողովրդավարությունը եւ օրենքի գերակայության հաստատումը։ Այսինքն անկախ այն բանից, թե Արցախը ում իրավասության, ում իրավազորության ներքո է գտնվել, Հայաստանի թե Ադրբեջանի, այն երկու դեպքում էլ փաստացի գտնվում է Եվրոպայի խորհրդի տարածքում։ Եվ ահա փաստորեն Եվրոպայի խորհրդի անդամ մյուս երկու պետությունները, ինչպես նաև Եվրամիությունը, փաստացի արձանագրում են Ղարաբաղի հայերի զանգվածային տեղահանման փաստը եւ դրան անդրադառնում են միայն հետևանքների վերացման մարդասիրական, սոցիալական տեսանկյունից։ Այսինքն նրանց չի հուզում այն փաստը, թե ինչու է եղել, որ մի ամբողջ էթնիկ խումբ իր հիմնական հազարամյա բնակավայրերից ստիպված է եղել ընդամենը մեկ քանի օրում դառնալ փախստական եւ բռնի տեղահանված։ Ասա է իրենց վերաբերմունքը, որ շրջանցում են նման կարևոր հարցը։ Ընդ որում կարևորում են, տեսեք ինչ ասում, նրանք ընդգծում են, որ փախստականները պետք է ազատորեն օգտվեն իրենց տները եւ բնակության վայրերը վերադառնալու իրավունքից առանց որևէ պայմանների միջազգային մոնիտորինգի ներքո եւ իրենց պատմության, մշակույթի, մարդու իրավունքների նկատմամբ պատշաճ հարգանքով։ Ծիծաղելի է, որ սա իրանք իրականացնում են առանց Ալիևի։ Այսինքն Ալիևը այս մարդկանց Նիկոլ Փաշինյանի հետ պայմանավորվածությամբ դարձել է բռնի տեղահանված փախստական եւ սրանք գնացել են մի քանի հազար կիլոմետր հեռու Գրանադայում նստած Ալիևին հանձնարարություններ են տալի։ Պատկերացնում եմ, թե ինչքան է ծիծաղել Իլհամ Ալիևը հայտարարության այս հատվածը կարդալուց։ Առավել զավեշտալի է հայտարարության մյուս դրվագները։ Մասնավորապես, կարդում եմ. նրանք հավատարիմ են մնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղված բոլոր ջանքերին, հիմնված միմյանց ինքնիշխանության, սահմանների անձեռնմխելիության եւ տարածքային ամբողջականության։ Հայաստանի 29800 քառակուսի կիլոմետր, Ադրբեջանի 86600 քառակուսի կիլոմետր փոխադարձ ճանաչման վրա, ինչպես նշված է Շարլ Միշելի 23 թվականի մայիսի 14-ի հուլիսի 15-ի հայտարարություններում։ Ուրեմն հարց. այս թվերը Նիկոլ Փաշինյանից, Շարլ Միշելից եւ հայաստանյան պաշտոնյաներից բացի ուրիշ ոչ ոք չի հրապարակում։ Մենք երբեք Իլհամ Ալիևի շուրթերից
չենք լսել, որ Ադրբեջանի տարածքը 86,600 քառակուսի կիլոմետր է կամ Հայաստանի տարածքը 29800։ Ես ուզում եմ իմանալ, ասենք այս պետությունները, ասենք օրինակ Շարլ Միշելը, որ արդեն երրորդ անգամ խոսում է Հայաստանի եւ Ադրբեջանի տարածքների մասին թվերով, կարող է ասել որպես Եվրամիության խորհրդի նախագահ, թե քանի հազար քառակուսի կիլոմետրից է կազմված Եվրամիության անդամ պետություն հանդիսացող Կիպրոսի տարածքը, որտեղ Կիպրոսը ունի տարածքային լուրջ խնդիր եւ վեճ։ Ես ուզում եմ իմանալ աշխարհի բոլոր պետություններից ինչու են միայն նշում Հայաստանի եւ Ադրբեջանի ինքնիշխանությունը եւ սահմանները տարածքները կոնկրետ քառակուսի կիլոմետրերով եւ ուզում եմ հասկանալ թե որտեղից են վերցված այդ ցուցանիշները, եթե ոչ խորհրդային միության աշխարհագրության 8-րդ դասարանի դասագրքերից։ Սա առնվազն ծիծաղելի է եւ սրա հիմնական նպատակը ընդամենը Արցախը եւ Հայաստանի տարածքից կարևորագույն հատվածներ Ադրբեջանի համար ռազմավարական նշանակություն ունեցող Ադրբեջանին հանձնելու մտադրությունն է, որը շահեկան է ոչ միայն Ադրբեջանի, այլև պարզվում է նաև եվրոպական միության համար։ Տեսեք հələ նրանք կոչ են անել պահպանել ուժի եւ սպառնալիքի չկիրառման սկզբունքը։ Ուրեմն այդ կոչերի ներքո է Ադրբեջանը իրականացրել ամբողջ օկուպացիան։ Բայց ես ուզում եմ հատկապես մի շատ կարևոր ընդգծում անել։ Սրանով երևի ես հայտարարության այս մասը կավարտեմ, որովհետև տեքստը կա, կարող եք կարդալ։ Նայեք ինչ են գրում այս 4 հոգին։ Նրանք ընդգծել են սահմանների սահմանազատման ուղղությամբ աշխատելու հրատապ անհրաժեշտությունը, հիմնվելով կողմերին տրամադրված ԽՍՀՄ գլխավոր շտաբի ամենավերջին քարտեզների վրա, որոնք պետք է նաև հիմք հանդիսանան ուժերի հետ քաշման, ուշադրություն այս մի բառի վրա, սա էլ կարմրացնեմ, հատ ինձ համար, խաղաղության պայմանագրի վերջնական տեսքի բերելու եւ հումանիտար բոլոր խնդիրները լուծելու համար։ Հիմա ուշադրություն։ Այս պահին 21-րդ դարն է 2023 թվական, այսինքն 21-րդ դարը մեկնարկելուց անցել է եւս 23 տարի։ Եվ պարզվում է 21-րդ դարում Եվրոպական միության խորհրդի նախագահը եւ Եվրամիության երկու առանցքային երկիր նստած հղում են անում նախորդ դարում կործանված գոյություն չունեցող խորհրդային միության, որը իրենց թշնամին է եղել, այդ խորհրդային միության գոյություն չունեցող գլխավոր շտաբի իրենց կողմից երբևէ չտեսած քարտեզներին, այսինքն ես ուզում եմ իմանալ այդ Օլաֆ Շուլցը եւ Էմանուել Մակրոնը, որ հղում են անում ԽՍՀՄ գլխավոր շտաբի քարտեզի, իրենք իրենց կյանքում այդպիսի քարտեզ տեսած կան թե ոչ։ Այսինքն եթե մի քարտեզ իրենք իրենց աչքով չեն տեսել, չգիտեն թե այդ քարտեզը իր մեջ ինչ տեղեկություն է պարունակում, ոնց են ասում թող կողմերը գնան այդ քարտեզով առաջնորդվեն։ Ես ուզում եմ հասկանալ թե այդ քարտեզները ինչ նշանակություն ունեն Հայաստանի համար, որը խորհրդային միության իրավահաջորդ չի, Ադրբեջանի համար, որ խորհրդային միության իրավահաջորդ չի։ Խորհրդային միությունը կործանվել է 91 թվականին, հետևաբար իր գլխավոր շտաբն էլ հետը։ Ես ուզում եմ իմանալ այդ խորհրդային միության գլխավոր շտաբի քարտեզները, եթե շտաբը դա ռազմական քարտեզ է, ինչ կապ ունի Հայաստանի եւ Ադրբեջանի վարչական սահմանները կարգավորելու հետ։ Այսինքն հարցերի մի ամբողջ շրջանակ, որը որևէ բացատրություն չունի, սա այն դեպքում, երբ որ այդ նույն Շարլ Միշելի ներկայությամբ Իլհամ Ալիևը, Նիկոլ Փաշինյանը պայմանավորվածություն են ձեռք բերել, ստեղծել սահմանային հանձնաժողովներ, այդ հանձնաժողովները ստեղծել են, բայց այդ հանձնաժողովները ոչ մի նիստ նորմալ չեն կարողացել անցկացնել, չնայած 4 հանդիպումներ են ունեցել, ընդհանուր ոչ մի արձանագրություն չունեն, ոչ մի փաստաթղթի վրա չեն հենվել, եւ իրենց ստեղծած հանձնաժողովին իրենք հղում չեն անում, իրենց ձեռք բերված պայմանավորով, գնում հասնում են խորհրդային միության գլխավոր շտաբի քարտեզներին։ Եվ նայեք այստեղ մի հատ ուրիշ կարևոր բան։ Ասում է հանդիսանում է ուժերի հետ քաշման։ Այսինքն հերիք չի, որ պետք է այդ սահմանները խորհրդային Հայաստանի ճանաչեն որպես Հայաստանի եւ Ադրբեջանի սահման։ Հետն էլ պետք է զորքերը ասում է, ուժերը պետք է հետ քաշվեն։ Պատկերացնում եք սա ինչ թղթի տակ է ստորագրել
Գրանադայում։ Սա մեր պետության կործանման գլխավոր փաստաթուղթն է։ Ուրեմն վերջացնելով այս մասը, ասեմ ձեզ, որ Նիկոլ Փաշինյանը եւս մի հայտարարություն է ստորագրել Եվրոպական միության արտաքին քաղաքական հարցերով հանձնակատար Ուրսուլա ֆոն դեր Լայենի հետ, որտեղ նույնպես նշում է կատարվում Հայաստանի եւ Ադրբեջանի քարտեզներին այդ 29800-ին 86, այսինքն մենք այս թվեր են գտել, այս թվերով փորձում են ինֆորմացիա լցնել։ Ինֆորմացիա լցնել մարդկանց գլուխները բացարձակ դատարկ անիմաստ անհիմն պատճառաբանություններով։ Եվ նաև հղում են անում նորից 91 թվականի Ալմաթայի հռչակագրին եւ այլն։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել նաև, որ չնայած Իլհամ Ալիևը չէր գնացել Գրանադայի հանդիպմանը, ըստ էության իր կամքը թելադրելով, նա անում է այն ինչ ուզում է։ Հիշում եք, մի անգամ էլ օգոստոսի 31-ին, որ հանդիպումը տեղի ունեցավ, այդ հանդիպումը նախատեսված էր օգոստոսի 26-ին, բայց Իլհամ Ալիևը ասաց, ես չեմ գնալու Բրյուսել հանդիպման, որովհետև նախատեսում էր այդ հանդիպմանը Ֆրանսիայի նախագահի մասնակցություն Էմանուել Մակրոն, ասաց, եթե Էմանուել Մակրոնը գալու է, ես չեմ գնալու։ Չգնաց, հանեցին Մակրոնին բանակցային գործընթացից, օգոստոսի 31-ին գնաց եւ հանդիպեց միայն Շարլ Միշելին եւ Նիկոլ Փաշինյանին։ Հիմա սա կարողանում է նույն ձևով իր պահանջը, իր կամքը թելադրել ամբողջ Եվրոպական միությանը, օգտվելով այս Նիկոլ Փաշինյանի անգրագետ եւ անողնաշար վիճակից։ Եվ տեսեք, նա չի գնացել այդ հանդիպման, ըստ էության արհամարանք է ցուցաբերել, այդ թվում Շարլ Միշելի նկատմամբ, բայց հանդիպումից անմիջապես հետո Շարլ Միշելը X-ում գրառում է կատարել, որ ինքը կարդում եմ Բրյուսելյան հանդիպման ընթառաջ զանգարեցի Ադրբեջանի նախագահ Ալիևին, նրան փոխանցեցի ԵՄ հավատարմությունը Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին, վերահաստատեցի տարածքային ամբողջականության ինքնիշխանության փոխադարձ հարգանքի, ինչպես նաև սահմանների սահմանազատման ուղղությամբ առաջընթացի անհրաժեշտությունը։ Ընդգծեցի նաև Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների անվտանգության ապահովման անհրաժեշտությունը նաև երկարաժամկետ ապագայում։ Լեռնային Ղարաբաղում հայ չկա, Լեռնային Ղարաբաղում հայ չկա, բայց Շարլ Միշելը Ալիևի հետ խոսալուց ասում է, որ ինքը ընդգծել է Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների եւ անվտանգության ապահովումը։ Սա ինչ է, եթե ոչ ծաղր։ Սա այլևս դիվանագիտության հետ բացարձակապես ոչ մի կապ չունի։ Եվ ինքը Շարլ Միշելն է վերցրել զանգի Ալիևին, փաստորեն զեկուցել է, տեղեկացրել է Ալիևին Նիկոլ Փաշինյանի եւ մյուսների հետ հանդիպման մասին եւ հրավիրել է Բրյուսել արդեն առանձին հանդիպման հոկտեմբերի վերջին առանց Գերմանիայի եւ Ֆրանսիայի ներկայացուցիչների։ Ուրեմն սրա հետ միասին Իլհամ Ալիևը այսօր ուրեմն եղել է Վրաստանում եւ ասել է, որ ինքը դեմ չի, որպեսզի Վրաստանի հարթակը, վրացական միջնորդությունը նույնպես իր համար ընդունելի է համարել հայ-ադրբեջանական շփումների համար։ Խոսքը իհարկե ոչ թե բարձր մակարդակով շփումների մասին է, այլ թերևս արտաքին գործերի նախարարների մակարդակով։ Դրա հետ միասին Իլհամ Ալիևը հայտարարել է ուշադրություն հղումը։ Ադրբեջանի 8 գյուղեր դեռևս Հայաստանի կողմից գրաված են եւ կարեւոր է ազատել դրանք օկուպացիայից։ Ընդ որում օկուպացիայից ազատման մասին խոսելուց նա չի նշում, թե ազատման որ ձևն է իր համար ընդունելի, որովհետև այդ ազատումը կարող է վերաբերել նաև ռազմական ագրեսիային, որի վերաբերյալ պարզվում է այսօր հայտարարություն արել Բրյուսելում Հայաստանի դեսպան Տիգրան Բալայանը, նշելով, որ առաջիկայում հնարավոր է ռազմական ներխուժում։ Ցիտում եմ. Առաջիկա մի քանի շաբաթվա ընթացքում Ադրբեջանը կարող է ներխուժել ուրեմն Հայաստանի սուվերեն տարածք, մենք այժմ գտնվում ենք Ադրբեջանի կողմից Հայաստանի ներխուժման անմիջական սպառնալիքի տակ։ Այդ մասին ասել է Բրյուսելում Եվրոպական միությունում Հայաստանի մշտական ներկայացուցիչ դեսպան Տիգրան Բալայանը։ Այսինքն ռազմական ագրեսիայի հնարավորությունը ըստ էության Հայաստանի անունից պաշտոնապես հաստատվել է։ Ամփոփելով, պետք է ասենք, որ այս Գրանադայի հանդիպումը հայկական շահի տեսանկյունից ոչ միայն որևէ հնարավորություններ մեզ չի տվել,
այլ ստեղծել է հավելյալ նոր վտանգներ եւ սպառնալիքներ։ Ըստ էության Նիկոլ Փաշինյանը դեռևս այս տարվա մայիսի 22-ին մամուլի ասուլիսում կառավարությունում տված ասել է, որ Ադրբեջանի 80,600 քառակուսի կիլոմետրի մեջ մտնում է ոչ միայն Արցախը, այլ նաև այսպես կոչված անկլավները։ Սա բացարձակ ապօրինի եւ հակասահմանադրական հայտարարություն է։ Հայաստանի սահմանադրության 205 հոդվածը հստակ սահմանում է, որ Վերպետական միջազգային կազմակերպություններին Հայաստանի Հանրապետության անդամակցության, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության տարածքի փոփոխությանը վերաբերող հարցերը լուծվում են հանրաքվեների միջոցով, այսինքն սա իմպերատիվ է, այս խնդրի լուծման որևէ այլ ձև, քան հանրաքվենը գոյություն չունի։ Նիկոլ Փաշինյանը իրավունք չունի նման հայտարարություններ անել, քանի չկա հանրաքվեի դրական եզրակացությունը, սա բացարձակ իմպերատիվ պահանջ է։ Իսկ այն, որ Ալիևի ասած այդ 8 գյուղերը, դրանք նկարագրված են Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքով որպես Արարատի մարզ եւ Տավուշի մարզի կոնկրետ համայնքների կոնկրետ բնակավայրեր, դա օրենքով ամրագրված է եւ Նիկոլ Փաշինյանն իրավունք չունի Հայաստանի որևէ տարածք դարձնել սակարկման առարկա, առավել եւս առանց ժողովրդի հավաքական որոշման, առանց հանրաքվեի արդյունքների։ Բացի դրանից, Ադրբեջանը անկլավ չի կարող պահանջել, մեջբերում են Ռուբեն Գալիչյանին։ Ադրբեջանը անկլավ չի կարող պահանջել, քանի որ դա հակասում է իր սահմանադրությանը։ Ադրբեջանի սահմանադրությունն ասում է, որ Ադրբեջանը 18-ից 20 թվականների մուսաֆատական Ադրբեջանի իրավահաջորդն ու խորհրդային Ադրբեջանին չի ընդունում։ Հետևաբար անկլավները, ճակերտներով, որ տրվել է 36-39 թվականներին, Ադրբեջանը չի կարող պահանջել, քանի որ դա հակասում է իր սահմանադրությանը։ Այսինքն այդ տարածքներ Ադրբեջանին հանձնելը հակասում է եւ Հայաստանի սահմանադրությանը, եւ Ադրբեջանի սահմանադրությանը։ Իսկ Նիկոլ Փաշինյանը որպես վարչապետ, որպես պաշտոնյա, պարտավոր է հարգել մեր երկրի սահմանադրություն օրենքները, որովհետեւ նա վարչապետի պաշտոնը ստանձնելուց օրենքի պահանջով տվել է հետեւյալ տեքստով երթումը, կարդում եմ. հանուն համազգային նպատակների իրականացման եւ հայրենիքի հզորացման երթվում եմ բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ շահերի պահպանմանը, հավատարիմ մնալ կառավարության անդամի բարձր կոչմանը։ Այսինքն ինքը ասում է ժողովրդի առջև պարտավորությունները երթվել է որ կատարի, իսկ իր պարտավորությունները արտացոլված են քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրերում եւ կառավարության ծրագրերում։ Հիմա ինքը շեղվել է այն ծրագրերից, որոնցով ստացել է այսպես կոչված ժողովրդի վստահությունը, շեղվել այդ ծրագրերի դրույթներից եւ խախտելով Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, օրենքները, անկախության հռչակագիրը, ուղղակի մեր հայրենիքը հանձնում է թշնամուն։ Ալիևը այլևս Նիկոլ Փաշինյանի հետ չի բանակցում եւ տիրանում է Հայաստանի տարածքներին։ Տիգրանաշենը եւ Տավուշի շրջանային այդ հատվածները, բնակավայրերը Ադրբեջանի համար չունեն ոչ մի կենսական նշանակություն։ Դրանք ադրբեջանական վերահսկողության անցնելու դեպքում պարզապես Հայաստանը ինքն է վերածվելու անկլավի, որովհետև դրանով խզվելու է կապը Իրանի հետ եւ Վրաստանի հետ։ Տավուշի հատվածի այդ գյուղերը անցնում են Երևան-Թբիլիսի միջպետական նշանակության ավտոճանապարհով, իսկ Տիգրանաշենի միջով անցնում է Երևան-Մեղրի միջպետական նշանակության ճանապարհը։ Այսինքն դրանք Ադրբեջանի համար ունեն բացառապես ռազմական, ռազմաքաղաքական եւ ռազմավարական նշանակություն, որոնցով Ադրբեջանը փաստացի օկուպացիայի է ենթարկելու Հայաստանը։ Սրան պետք է չափազանց զգույշ լինել, ու սա ոչ մի կերպ չպետք է թույլատրել։ Սա կորուստ է, դա կորուստ է ողջ Հայաստանի։ Արդեն պարզ է դարձել, որ առաջիկա օրերին Արցախից դուրս են գալու ռուսական խաղաղապահները։ Ռուսական խաղաղապահների դուրս գալուց հետո արդեն ակնհայտ է, Արմեն Գրիգորյանը հայտարարել է, որ Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ զորքերը նույնպես պետք է լքեն Հայաստանը եւ պետական սահմանի պահպանությունը պետք է իրականացնեն միայն Հայաստանի սահմանապահ զորքերը։ Ինչի համար է դա արած, որովհետեւ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ գրված է, որ
Եթե Ադրբեջանը ցանկանում է միանալ Նախիջևանի տրանսպորտային ենթակառուցվածքները շահագործել, ապա դա պետք է լինի ռուսական սահմանապատ ծառայությունների վերահսկողության ներքո։ Իրանք հիմա հանում են ռուսներին այդ տարածքից ընդհանրապես, որպեսզի հնարավորություն տան ապահովել ադրբեջանական-թուրքական ներխուժումը Վայոց ձորի մարզ եւ Սյունիքի մարզ։ Սա ամբողջական օկուպացիայի վտանգ է Իրանից ներկայացնում։ Դրան զուգահեռ շտամացնում են մեզ Ռուսաստանի հետ, խզելու են առաջիկայում բոլոր հարաբերությունները Ռուսաստանի հետ, որպեսզի վերջնականապես տապալեն Հայաստանի ընդհանուր անվտանգային համակարգը եւ չի բացառում, որ այս սարսափելի որոշումը, որը կայացվեց Արցախի հանրապետությունը լուծարելու մասին, ոչ հեռու ապագայում այդպիսի հրամանագիր ստորագրի նաեւ Վահագն Խաչատուրյանը, վերջնականապես կործանելով Հայաստանի հանրապետությունը։ Սիրելի հայրենակիցներ, ամփոփելով ես ուզում եմ ասել, որ Հայաստանի Գերագույն խորհուրդը դեռևս 1992 թվականի հուլիսի 8-ին կայացրել է մի որոշում, որով ասում է. Հայաստանի Հանրապետության համար անընդունելի համարել միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նշված կլինի Ադրբեջանի կազմում։ Սա գործող որոշում է եւ ոչ ոք, ոչ մի պաշտոնյա իրավունք չունի շեղվել մեր պետության սահմանադրությունից եւ օրենքներից։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի խափանենք Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարումը մինչև այս ամսվա հոկտեմբերի վերջ, որպեսզի հնարավորություն չտանք նրան գնալ Բրյուսել, Ալիևի հետ կնքել Հայաստանը վերջնական կապիտուլյացիայի ենթարկելու մասին հայտարարությունը։ Մեզ շատ քիչ ժամանակ է մնացել, սիրելի հայրենակիցներ, մեր ուժերը մեկտեղելու եւ հայ ժողովրդի թշնամու դեմ պայքարը վերջնական նպատակի հասնելու նպատակով։ Հակառակ պարագայում արդեն ոնց որ կործանվեց Արցախը, նույն կործանման վտանգը պատկանում է Հայաստանին։ Անցյալ տարի այսօրը Արցախում դեռևս այնպիսի կյանք էր, ինչպես եւ այսօր Հայաստանում։ Մարդիկ դեռ գոյություն ունեին, մարդիկ դեռ ապրում էին, մարդկային կյանք դեռևս գոյություն ուներ։ Այսօր Արցախ այլևս հայկական չէ։ Եվ նույն հեռանկարը սպասվում է նաև Հայաստանին։ Ուրիշ ինչ է պետք, որ մենք մեր սեփական աչքով տեսածին չհավատանք։ Չի կարողանում այս մարդը ղեկավարել այս երկիրը, եւ թշնամին օգտվում է նրա այս վիճակից, կարողացել է նրա իշխանության պահպանելու մոլուցքից ելնելով նրան թողնել այս իշխանության ղեկին միայն այն բանի համար, որ նա դավաճանել է մեր պետությանը, անցել է թշնամու կողմը եւ հայ ժողովրդի իշխանությունը ծառայեցնում է թշնամու շահերին, հայ ժողովրդին դարձնելով չքավոր, աղքատ, անտուն, փախստական իր իսկ երկրում։ Այս հեռանկարը սпасելու է մեզանից յուրաքանչյուրիս, եթե այդ հեռանկարը չսպասվի անձամբ իրեն Նիկոլ Փաշինյանին։ Շնորհակալություն ուշադրության համար։